երկում ենք Հայաստան, որտեղից մեզ կողջունի մեր հմայիչ եւ շատ սիրելի Նազենի Հովանիսյանը Հարաբերության հարաբերակից Բարի երեկո, Նազենի. Ուկվել Նոգիա. Good evening Europe. Good evening Norway. Our epic greetings from Yerevan. What a wonderful show tonight. But let's immediately proceed to the results of the Armenian vote. Here are the first results. Ահա մեր առաջին արդյունքները տեսնենք. 7 միավոր ստանում է Իսպանիան. And now 8 points go to Հայաստանը. I like her very much. Ukraine. 8 միավորը ստանում է Ուկրաինան. Նազենին շատ է հավանել նրան. 10 points go to Russia. 10 միավորը ստանում է Ռուսաստանը. Georgia. Վրաստան. Շնորհակալություն Նազենի. Նա շնորհավորեց. Եվ Հայաստանը Georgia. Անկախ ամեն ինչ շնորհակալ